Ծրագրի հիմնական նպատակը, ինչպես արդեն նշեցինք, դա քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կարողությունների զարգացումն է, ինչպես ենք մենք դա պատկերացնում։ Ես վստահ եմ, դեզանից շատերը մասնակցել են ուսուցումների եւ այլն ունեն համապատասխան փորձ կարողությունների զարգացման մշտադիտարկումներ իրականացնելու եւ այլն, բայց ծրագրի շրջանակներում, որն ամենակարևորն է, ուսուցումներն անցկացվելու են մասնագիտացված բարձրագույն ուսումնական բուհի հաստատության կողմից։ Այսինքն մենք մրցույթ ենք հայտարարելու բուհերի շրջանակներում, որպեսզի բուհերը մասնակցեն եւ ներկայացնեն համապատասխան ծրագիր, որով կուսուցանեն քաղաք հասարակության կազմակերպությունները։ Ծրագրի ընթացքում մենք իրականացնելու ենք մի շարք գործողություններ, որոնցից մեկը լինելու է նաեւ հասարակական կազմակերպությունների կարողությունների զարգացում, որի շրջանակներում մենք հասկացնելու ենք ուսուցումներ, ստեղծվելու են կոալիցիաներ, եւ այդ ուսուցումներից հետո կոալիցիաները եւ ինչպես նաեւ առանձին ՀԿ-ները կստանան գրանտներ, ոնց որ նախորդ ծրագրի ընթացքում այստեղ էլ կա դրամաշնորհային կոմպոնենտը։ Հուսով եմ, որ Գյումրիում ակտիվությունը բարձր կլինի, ոնց որ մյուս տարիներին մենք Գյումրին մանավանդ Շիրակի մարզը Տիրախ մարզ ենք համարը եւ աշխատում ենք այս մարզում նաեւ որպեսզի ՀԿ-ները զարգանան իրենց կարողությունները։ Շաբաթական սկզբունքով լինելու են համապատասխան ուսուցումներ, դասընթացներ տեղական հասարակական կազմակերպությունների համար կոնկրետ ոլորտներին վերաբերող եւ համապատասխան ոլորտների փորձագետներն են հասկացնելու այդ ուսուցումները, դասընթացները։ Բացի դրանից նաեւ կազմակերպվելու են որոշակի պարբերականությամբ վեբինարներ, այսինքն ասենք Skype-ի միջոցով, էլի հա, մեր գրասենյակում, եւ արդեն Երևանում գտնվող փորձագետների կամ ինչպես Սյուզին նշեց, մեր գործընկեր կողմերից մեկը դա Չեխական Ագորա կազմակերպությունն է, եւ այդ վեբինարների ընթացքում, ասենք հա, դուք հնարավորություն կունենաք նաեւ շփվել Skype-ի միջոցով Չեխիայի փորձագետների հետ, որոնք ներկայացնելու են իրենց փորձը, չեխական փորձը հասարակական կազմակերպությունների գործունեության, պետության կամ համայնքի հետ համագործակցության, եւ համոզված են, որ բավականին հետաքրքիր կլինի, որովհետեւ Չեխիան իրենք այդ հանրային մասնակցության առումով բավականին լավ փորձ ունեն առաջադեմ։ Ինչ խնդիրներ կան Գյումրիում, Շիրակի մարզում, որոնք դուք կարանձնացնեք։ Խնդիրները բազմազան են ու մեկը մեկից կարևոր են, եւ առանձնացնել կոնկրետ մեկ խնդիր տալ նախապատվություն, կարծում եմ ճիշտ չլինի, եւ տվյալ խնդիրների մեջ գտնվող բնակչությունն էլ կարծում եմ, որ դրանից կդժգոհի, որովհետեւ բարձրացնելով մի խնդիր, մյուս խնդիրը չկարևորելով կամ երկրորդ տեղում դնելով, տվյալ խնդրում գտնվող բնակիչը պետք է սրտնեղի եւ ասի ու գտնի, որ իրեն խնդիրն է առաջնահերթ։ Գիտենք, որ սոցիալական խնդիրները ներկա պահին բավականին են ու շատ են, սկսած նրանց, որ անհատվանցան խնդիրը Շիրակի մարզում այդպես էլ չի լուծվում։ Այս մենք բոլորս քաչ գիտենք, թե 1988 թվականից ինչքան ժամանակ է անցել մինչ այժմ, եւ միանշանակ ունենալ ներկա պահին մոտ 4000 ընտանիք եւս չստացած բնակարաններ, կարծում եմ, որ շատ լուրջ խնդիր է մեր քաղաքի համար։ Լուրջ խնդիրը, երբ քաղաքում մենք պատտվում ենք մեքենայով, ասֆալտապատման խնդիրը, երբ մի տարի ասֆալտապատումը չավարտած, երկրորդ տարին մենք տեսնում ենք, որ այդ ոնց որ լցոնված փոսիկող կառաջացել են նորերը։ Այն ինստիտուտը չկա, որ երբևէ չեմ հանդիպել որպես իրավապանել այն դեպքի, որ քաղաքապետարանին կամ ճանապարհաշինարական կազմակերպությանը դա դիտան իրենց մեքենայի վնասների հատուցման համար։ Հասկանում եմ որպես իրավապան նաև դրա հետևանքները, որովհետև տվյալ գործաշարը բավականին բարդ լինելու բազմազան քաշքշուկներով պայմանավորված և բնականաբար նաև ծախսատար։ Այսինքն սովորական բնակիչը պետք է իրավապան ունենա, պետք է փորձաքննությունների գումարներ վճարի եւ ասված գիտի արդյունքը դատավորը ինչ է որոշելու։ Բնականաբար այս անպատճելության մթնոլորտում շարունակման խնդիրները մնան։ Ես կառաջարկեի իրազեկել մեր հասարակության իրազեկության բարձրացման տարբերակով, որովհետև միայն այդ դեպքում, եթե հասարակությունը իրազեկված լինի, բնականաբար, եթե միասնական լինի, մենք կկարողանանք հասարակական ոլորտի ներկայացուցիչներս համախմբված մեր ուժերով կկարողանանք այդ խնդիրներին լուծում տալ։ Առանձին լուծել
դժվար է։ Իսկ եթե կոալիցիաներ կազմեն, այ կոալիցիաներով ոնց ավելի ուժեղ են կանայք։ Մեկ կնոջ համար, մեկ աղջկա համար, նույնիսկ մեկ է թիրախային խմբի համար դժվար է։ Իսկ եթե կոալիցիա լինի եւ այդ կոալիցիան հովանավորվի, կոալիցիային ինչ որ շանսեր տրվի, որ նա թեգուս ֆինանսական շանսեր, թեգուս օրենս դրական շանսեր տրվի, նրանք կկարողանան ինչ որ հարց լուծել։ Նրանք ուժ են արդեն։ Կոալիցիան դա արդեն որոշակյորեն ձևավորված խումբ է, տարբեր կանանց կամ կազմակերպությունների խումբը կարող է ինչ որ հարց լուծել։ Նպատակները դրել են հասել իրենց նպատակին, այս կոալիցիայի համար հեշտ է ավելի։ Բայց հասարակականացնել շատ-շատերը դժվարանում են մասնակցություն ունենալ որոշակի process-ների։ Այս իրազեկվածության թույլ մագաղտակի պատճառով է, այսինքն եթե ուզում ենք, որ մարդիկ ներգրավված լինեն ինչ որ process-ների, առաջնորդին պետք է իրազեկված լինեն, հասկանան ինչ դերակատարություն կարող ունենալ կամ չունենալու դեպքում դա ոնց իրենց վրա բացասաբար կհարադառնա։ Այդ իրազեկվածության պակասի պատճառով այսօր ունենք, ասենք, նույն երիտասարդական ոլորտում մոտավորապես 15,000 չկազմակերպված երիտասարդ Գյումրի քաղաքում։ Երիտասարդները, ովքեր որ ինչ որ բաների հանրային ազդեցություն կամ նշանակություն ունեցող ինչ որ բաներ չեն մասնակցում։ Իրենք չեն մասնակցում որոշումների կայացման, իրենք չեն մասնակցում ակտիվ ինչ որ հանրային կամ քաղաքական, քաղաքացիական գործընթացների եւ այլն։ Այս հանրային մագաղտակում բաց հասարակ քաղաքացիներին ներգրավելու համար պետք է առաջնորդին իրազեկել։ Իրազեկել, ներգրավել, ու այդ ընթացքում նրանք կդառնան եւ պահանջատեր, նրանք կդառնան եւ վերահսկող մոնիտորինգներին կարող մասնակցել, որոշումների կայացման մասնակցել եւ այլն։ Այս մենակ երիտասարդական ոլորտի օրինակով ես բերեցի, բայց ինքը գրեթե բոլոր ոլորտների նույն վիճակում են։ Այսինքն նույն ձևի տեղական քաղաքականություններ չկան, նույն ձևի տարբեր ոլորտների միջազգացման մագաղտակը ցածր, նույն ձևի տարբեր ոլորտների հանրային երկխոսություն չկա, հասարակություն, հասարակական կազմակերպություններ եւ տեղական կամ պետական մարմիններ այդ երանգյունում։ Այսինքն չգիտեմ, այդ ճանապարհային քայլերը այդ պիտի լինի, այսինքն մարդկանց իրազեկել, հակները փորձեն իրենց շահառուներ կամ թիրախմբերի թիրախմբերին թիկունքում ունենալով դառնալ պահանջատեր թիմերի եւ նա ասենք կառավարման այլ մարմինների հետ փորձեն երկխոսություն ձևավորել, փորձեն ինչ-որ ծրագրեր իրականացնել։